Հոսքս սկսելու համար ուզում եմ մեջբերում անել ինքս իմ մի գրվածքից, որտեղ Սատանան ասում է, նոր տարի եք դիմավորում ակնկալիքներով, ուրախ, զվարթ, մինչդեռ ամեն նոր տարի հենց ինքն է ձեզանից ստանում ինչ-որ բան, պարտադիր նվիրական բան, և դա իրոք այդպես է, իսկ մենք նոր տարվա գիշերը ապշելու չափ բարի անում ենք, Բոլորը նախատիր իրար մաղթում են ամենալավն ու բարին։ Աշխարհին խաղաղություն ենք ցանկանում, սովյալին հաց անապազորյա, մանկատանը գտնվողին ընտանեկան ջերմություն, նույնիսկ բանտում գտնվող մարդասպանն է ցանկանում, որ մարդիկ ապրեն երկար ու երջանիկ։ Եվ ձմրան այդ գիշերը դառնում է անսովոր հեքիաթանման։ Եվ ինքդ քեզ հարց ես տալիս. Եթե բարությունը բոլորի էությունն է և մաղթանքներն են ի խորոց սրտի, ապա ինչն է խանգարում, որ այդ մաղթանքները իրականություն դառնան ամբողջ աշխարհի մասշտաբով, ամենուր տիրի խաղաղություն, սեր ու երջանկություն։ Եվ հասկանում ես, որ այդ ամենը սին խոսքեր են, ընդամենը նրա համար են, որ մեր խմելիք ուղին այդ գիշեր բովանդակություն ունենա։ Որովհետև երբ ավարտվեն տոները, ես անվանեմ գնարբուկ, մենք նորից կդառնանք նույնը և հարևանի հետ կռիվ կանենք այգու չափարը դեսը տալու համար, հաց մուրացողի կողքով կանցնենք առանց աչք ճպելու, հիմնարկին տրվելիք բենզինը կյուրացնենք, ինչ որ մեկն էլ կփորձի բյուջեից մի բան գրպանել, ով էլ իզորու չէ դրանց, նա էլ գետնանցումում կամ աչկաթող մի անկյունում զառամյալ մեկի պայուսակը կթրցնի։ Էքսո հոմո, սա է մարդը, ես ենք մենք։ Երբ լրատվամիջոցներից իմացա, որ Երևանում օրը ցերեկով կողոպտել են ժողովրդական արտիստ Ռաֆայել Քոթանջյանին, հավատացեք, շատ նախրեցի և չեք պատկերացնի, թե որքան եմ ուզում, որ հայտնաբերեն այդ կողոպչին, որպեսզի տեսնեմ այդ երկոտանու դեմքը։ Ինձ տխրեցրեց ոչ թե արտիստի կորցրած պայուսակի պարունակությունը, այլև մեր հոգևոր անկումը, ախր մարդ կեցով ոչ միայն հացիվ, կնշանակի հոգևորը շատ կարևոր է, անչափ կարևոր է, և այն ձևավորվում է արժեհամակարգի արդյունքում, իսկ արժեհամակարգը մեզ մոտ, ցավոք սրտի, զրոյական մակարդակում է։ Իտալական կինոյի մեծանուն արտիստուհիներից մեկը Ջուլիետա Մազինան է։ Իմ սերնդակիցները կհիշեն նրա դերակատարումը Կաբիրի գիշերները ֆիլմում, Ճանապարհ ֆիլմում, որտեղ Էնտոնի Քուինի խաղընկերուհին էր, Սպիտակ Շեյխը, մի խոսքով շատ ֆիլմերում է նկարահանվել։ Մի օր մոտոցիկլետ նստած երկու ջահելներ, սրընթաց գալիս Մազինայի թևից ճանկում են պայուսակն ու սլանում։ Դերասանուհին հուսահատությունից, վիրավորանքից, կորստից, լացակումած տուն է գալիս ամուսնու պատմում։ Ամուսինը Ֆեդերիկո Ֆելինին ասում է, երեկոյան դրան զանգը տվեցին, և ինքը գնացել դուռը բացել է, մարդ չի եղել, փոխարենը դրան մոտ դրված էր կնոջ պայուսակը, հետն էլ գրություն, տիկին Մազինա, ներեցեք մեզ, խնդրում ենք։ Լավ պատմություն է, այն առումով, որ տողատակից տեսանելի է դարձնում այդ գողերի ինտելեկտը։ Այո, հանցագործն էլ պետք է լինի կիրթ, ինտելեկտով բարձր։ Իսլամական պետության զինյալները, եթե լինեին կիրթ, չէին ոչնչացնի Պալմիրան։ Հայրենական մեծ պատերազմի ժամանակ, երբ Փարիզը օկուպացվեց, Սալվադոր Դալին մեկնեց Ամերիկա, իսկ Պիկասոն մնաց Փարիզում։ Մի օր սրճարան լցվեցին գերմանացի զինվորականներ, շուրջ կալեր։ Մարդկանց աջ ու ձախ բռնոտում լցնում էին բեռնատարը։ Պիկասոյի ստուգելու ժամանակ նրա գրպանից մի տրցակ լուսանկարներ հանած զինվորը ավարը տվեց սպային։ Սպան հերթով նայեց
գեղանկարների, այդ ֆոտո պաչենները և Պիկասոյին հարցրեց, թե ով է նկարել։ Ես, ասաց Պիկասոն։ Գերմանացի սպան նայեց նրա աչքերին և ասաց, գնա, դու ազատ ես։ Բերեմ ուրիշ օրինակ։ Ռոման Պոլանսկու դաշնակահարը, պիանիստ, հայտնի ֆիլմը հիշում եք, որը կոմպոզիտոր, դաշնակահար Վլադիսլավ Շպիլմանի մասին է, ով պատերազմի ժամանակ մահից փրկվեց, շնորհիվ այն բանի, որ իրեն հանդիպած գերմանացի սպան գիրթ երաշտություն ասկացող մարդ էր և գիտեր, որ իր դիմացինը մեծատաղանդ արվեստագետ է, դաշնակահար։ Դե հիմա պատկերացրեք, որ Պիկասոյին հանդիպած սպան տագետ խոզի մեկն էր, պարզ չէ ինչ էր լինելու, աշխարհն այսօր չէր ունենա Պիկասո, խոսքը այս մասին է, ուրեմն գետնանցումում Ռաֆայել Քոթանջյանին կողոպտածին, թեպետ երկոտանի եմ անվանում, բայց նրան այնքան էլ չէ մեղադրում։ Մարդը հանցագործ չի ծնվում, հասարակությունն է նրան դարձնում հանցագործ։ Շվեյցարիայի բանտերում հատուկենտ մարդիկ կգտնես, իսկ մեր ուղիչ աշխատանքային հիմնարկներում ազատ մահճակալ չկա։ Սա արդյոք չի խոսում մեր և նրանց հասարակական մտածողության կենսամակարդակի տարբերության մասին։ Եթե ժողովրդական արտիստին կողոպտողը լիներ գիրթ, ինտելեկտով բարձր, նա ոչ միայն դերասանին կճանաչեր և նման բան չեր անի, այլև իբրև գող իր արժանապատվությունից ցածր կհամարեր զառամյալ ծերունուն թալանելը, բայց քանի որ նրա գիտակցությունը այդքան է, արդյունքն էլ այսպիսին է։ Իսկ ինչու է այդպես։ Բազմից եմ ասել և հաճախ, անկախությունը լավ է, թավշյա հեղափոխությունը շատ լավ է, կոռուպցիան արմատախիլ անելը նույնպես լավ է, բայց եթե չունես դավանվող ազգային արժեհամակարգ, հզոր երկիր չես դառնա։ Ամեն օր, ամեն ժամ, որպես էլիքսիր, որպես վիտամին, մարդուն սկսած մանկապարտեզից պիտի ներարկել սեր ու մեծարանք ազգային մշակույթի նկատմամբ և մշակույթի նկատմամբ ընդհանրապես։ Բայց եթե այսօր դպրոցական դասագրքերից դուրս է մնացել Գեղամ Սարյանը, Սմբատ Շահազիզ, Գևորգ Դոդոխյան և էլի ուրիշներ, փոխարենը դպրոցում ինձ են անցնում, այսպես ասեմ, որ ոչ ոք չնեղանա, ուզում եք արդյունքը ինչպիսին լինի։ Հեռու չգնանք, հիշեք, թե ամանորյա տոնական օրերին հայկական հեռուստաալիքները ինչեր ցուցադրեցին, մեզ ինչ հոգևոր սնունդ տվեցին, 4 անգամ կրկնեցին միևնույն տափակ շոուները, 2 անգամ հնդկական սերիալները, ապաշնոր կանանց սցենարով գրված հայկական անհամ սերիալները, հարսանիքի երգիչներով համերգի 2-3 կրկնություն ու էլի նման բաներ։ Եվ ոչ մի խոսք Մհեր Մկրտչյանի, Արմեն Խոստիկյանի, Կիմ Երիցյանի, Կարպ Խաչվանքյանի և մյուսների մասին։ Կարծես այդ մարդիկ չեն եղել, կան միայն իրենք, իրենք են ու վերջ։ Նայում ես էկրանին ու մտածում, սա է մեր երկարվեստը, սա է մեր մշակույթը։ Ասել եմ, կրկնեմ, այսօր արվեստին նշաձողը իջեցրել, գետնահար ենք արել, որպեսզի մենք բարձր երևանք։ Դրա համար էլ 4 բոլորը աստղեր են ու 1 աստղեր, որոնց ստեղծածը հիմնականում գռեհիկություն է և ջրիկություն։ Եթե դպրոցականը Չարենցին գիտի թղթադրամի վրայի նկարից, իսկ Սահյան չի կարդացել, նա ինչ իմանա, թե ինչու Հայաստան ասելիս շրթունք է ճաքում, ինչու ուրիշտեղ ապրել չի լինում, քանի որ այնտեղ սեփական հոգին, սեփական մոխրում խորովել չկա։ Եթե իրեն չեն սովորեցնում, ինքը որտեղից իմանա, որ աշխարհում եղել է Վահրան Փափազյան, Սուրեն Քոչարյան, Խորեն Աբրահամյան, Սոս Սարգսյան, Վլադիմիր Աբաջյան, Վլադիմիր Մսրյան, Ազատ Չերենց, Ազատ Գասպարյան ու էլի շատ շատերը, իսկ այն ամենը
որ այսօր հրամցվում է հայկական հեռուստաէկրաններից, բավարարում է գետնանցումում զառամյալ ծերունու պայուսա թռցնելու համար։ Ես էլ նստել միամիտ զարմանում եմ այս համատարած անտարբերության ու գորշության վրա։